Մայրաքաղաքի թիվ 109 դպրոցի մոտ Արցախյան ազատամարտում զոհվածների հիշատակի անկյուն է կառուցվել։ Այստեղ նաև միլիցիայի սերժանտ Աշոտ Շամիլյանին նվիրված ցայտաղբյուր կա։ Աշոտ Շամիլյանի մայրը ամեն օր նաև այստեղ է հիշում որդուն՝ երիտասարդ, ուժեղ, խիզախ, տունը հարևանությամբ է։ Այստեղ շատ բան է հիշեցնում Աշոտ Շամիլյան հերոսին։ Սա նրա անկյունն է, հերոսական կյանքի համրվկաները, մարտական ընկեր Սվինդանակը։ Աշոտ Շամիլյանը ծառայում էր Երևանի ներքին գործերի վարչության պետավտոտեսչության բաժնում, օրինակելի ծառայող էր։ Իսկ երբ սկսվեց Արցախյան պատերազմը, դարձավ նաև հայրենիքի սահմանները պաշտպանող զինվոր, միլիցիայի աշխատակիցների հետ հերթափոխով պարբերաբար մեկնելով Արցախ Հայաստանի սահմանամերձ տարածքներ։ Երբ տանը ասեց, որ մամա, մեկնում եմ Ղարաբաղ, Արցախ, անմիջապես առաջին բառը սա եղավ. Քո երեխաների մասին մտածել ես, երեքն են, ով ապահելու պալես, մամա գնալու եմ, նրա հայրենասիրությունը զսպել հնարավոր չէր, ես և հպարտ եմ, և շնորհակալ իմ տղայի նման հերոս տղաներից։ Նրանք հիմա իրենց հավերժությունից հսկում են մեր երկիրը, մեր Արցախը, մեր հաղթանակը, ասում է հերոսի մայրը, ու ցանկությունը մեկն է՝ խոնարհվել նրա ցավի ու հպարտության առաջ։ Ոստիկանության պաշտոնաթող մայոր Սպարտակ Սարգսյանը Աշոտ Շամիլյանի ծառայակիցներ, մտերիմ ընկերը։ Աշոտը մեծատարով մարդ էր, իսկ ամենակարևորը երդվյալ հայրենասեր, ասում է Սպարտակ Սարգսյանը։ Դեռ չապակինված նա նորից ցանկացավ կամավոր գնալ ռազմաճակատ։ Բազմից անգամ իրեն խնդրեցինք ընկերներով, դասակի ժամանատարի միջոցով, խնդրում ենք, որ չգնար, բայց նա մեզ չլսեց։ Աշոտ Շամիլյանի կրտսեր եղբայրը Լևոնը, եղբոր զոհվելուց հետո ծառայության անցավ ներքին գործերի համակարգում։ Գործընկերները տևական ժամանակ նրա մասին խոսելիս ասում էին՝ Աշոտի եղբայրը։ Աշոտին միշտ որպես ավագ եղբայր, հարգանքով, որպես իդեալ, որպես մեծություն գնահատել եմ, մենք մի ընտանիքի անդամ ենք, բայց ասենք կողքից աշխատանքային ընկերներ, ուրիշ ընկերներ, իրանց պատմածով դու ավելի պարտանում ես, որ ունեցել ես Աշոտի նման աղբեր։ Ծառայության ժամանակ, հատկապես սկզբնական շրջանում, միշտ զգացել եմ եղբորս ներկայությունը։ Հպարտությունից բացի պարտավորվածության, պատասխանատվության մեծ զգացողություն եմ ունեցել միշտ, ասում է Լևոն Շամիլյանը։ Աշոտի կյանքը ինձ թվում է հենց այս Սվին դանակով է փրկվել առաջի անգամ, թշնամ ու գնդակը դանակին է հարվածել, այստեղ հետք է երևում է, որից հետո ինքը հիվանդանոցից դուրս գերվելուց հետո ոչ լրիվ ապաքինված, երկրորդ անգամ էլ մեկնեց նույն թվականին։ Օգտվելով ոչազում գերակա դիրքեր ունենալու հանգամանքից, հակառակորդը օղակի մեջ էր առել մեր տղաներին։ Ոչազի բարձունքը մերոնք ազատագրեցին ամիսներ անց միլիցիայի ջոկատների ու Սյունիքի աշխարհազորայինների անձնազոհության շնորհիվ։ Աշոտ Շամիլյանը վերադարձավ ծառայողական պարտականություններին, բայց միտքն Արցախում էր։ 1994 թվականի սկիզբն առանձնացավ լայնամասշտաբ ռազմական գործողություններով։ Ծանր մարտեր էին Օմարում, Ֆիզուլիում, Օրադիզում։ Մարտերում թրծված Աշոտ Շամիլյանը ներքին գործերի նախարարության հերթափոխով մեկնեց Օրադիզ։ Նա հրաշալի տիրապետում էր զենքին, մարտավարություն գիտեր և իր իմացությամբ ոչ միայն օգնում, այլև գոտեպնդում էր մյուսներին, բայց Օրադիզը նրա մարտական ուղու վերջին կետն էր։ Ոստիկանության փոխգնդապետ Արշակ Գրիգորյանը Աշոտ Շամիլյանի ոչ միայն ծառայակիցն էր, այլև մարտական ընկերը։ Աշոտ Շամիլյանի զոհվելուց հետո նույն դիրքերում փոխարինեց նրան։ Շատ քաջ, շատ արի ու հայրենասեր անձնավորություն էր։ Ամեն անգամ, երբ գալիս էր թե դասակում, թե Ղարաբաղում, պարտադիր պետք է անեկդոտ պատմեր, պարտադիր։ Ռազմաճակատ մեկնելիս զոհվելու մասին ամենևին չէինք մտածում, գնում էինք, որ հաղթենք, ու հաղթեցինք, թեև շատ թանկ կորուստներ ունեցանք, հրաշալի քաջ տղեր կորցրինք, ինչպիսին Աշոտ Շամիլյանն էր, ասում է Արշակ Գրիգորյանը հավաստիացնելով, եթե հարկ լինի, իրենք դարձյալ սահման պահող զինվորի կողքին կկանգնեն, ինչպես միշտ։ Մեր ստեղծագործական խմբի հաջորդ կանգառը ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի Աբովյանի անշարժ պահակակետն է։ Այստեղ են ծառայում Աշոտ Շամիլյանի ծառայակից ընկերները Հրանտ Գալստյանը, Վահան Մինասյանը, եղբայրը Լևոն Շամիլյանը։ Ամեն անգամ, երբ ռազմաճակատում թեժ իրավիճակ էր տեղի ունենում, ինքը կամավոր մեկնում էր ռազմաճակատ։ Աշոտ Շամիլյանի զոհվելուց հետո նրա պակասը շատ էինք զգում։
Աշոտ Շամիլյանից շատ բան ենք սովորել, իր խորհուրդներով միշտ օգնում էր, ասում է Վահան Մինասյանը։ Մի անգամ կռվից հետո, վիրավորվելուց հետո Աշոտին, որ հարցնում էինք, պատմի ոնց պիտի անենք, որ հերթը մերն է գնալու, ասեց, սուս մնացեք, ես չեմ թողի, որ դու գնաք։ Ու նորից ինքը կամավոր բոլորիս տեղը մեկնում էր։ Մեր Աշոտը միշտ մեզ հետ է, հավաստիացնում են նրա գործը շարունակողները։ Այդպես է, հայրենիք պահած տղաները միշտ ներկա են, նրանք Հայաստանի հավերժության ուղեկիցն են։